իդեալական տղամարդը չի լքում իր 10-ամյա ընտանիքը։ Չի գիտեմ ինչի այդ կարծրատիպը տենց ձևավորվել, որ Սուրենն է ինչ-որ մեկին լքել։ Հիմա կփշակագրեմ ասելս, շատ վատ է, բայց եղել են մարդիկ, ովքեր նույնիսկ մահացել են ինձ նեղացնելուց անմիջապես հետո։ Ես մեղավոր եմ մենակ այն մարդկանց առաջ, ում որ ես իմ կյանքում նեղացրել եմ, հայհոյել եմ, խափել եմ, վնասել եմ, խլել եմ։ Իսկական հայ կինը վետերան է եղել, որը ես ունեմ իմ ընտանիքում, ես իսկական հայ կնոջ ընտանիքում եմ մեծացել։ Այս երբանից են մեր սկեսուր մայրիկները սկսել տկլոր հարցներ սիրել։ Իմ սկեսուրը ինձ ամեն ձև սիրում ու հենց տկլոր։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է դերասանուհի բլոգեր Մագա Հարությունյանը։ Մագա, ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Դրամատրությունը։ Շատ լավ։ Իկոլը չասեց, արա ես ջուրը կշփեմ Ալիև, Էրեսիտ, ես ինչ ես ասում։ Պարոն Արզականյան, ձեր արածը ձեզ դուր եկավ, հիմա բոլորը իմ կոմենտներում ինձ գրում են տկլոր անդասիրակ։ Անուղելի ես, որովհետև դու այսօր ես տկլոր եկել, գնա շորակի։ Ես շատ ուրախ եմ, որ մեր տաղավարում ես, շնորհակալություն եմ հայտնում դրա համար, և սկսենք երևի ամենաքննարկվող թեմաներից։ Ինչպես ստացեց, որ դու դարձար Հայաստանի ամենաքննադատվող, ամենահամարձակ կերպարը։ Պետք էր չէ՞ մեկը Հայաստանին։ Բայց կարծես կար։ Լիլի Մորտոն բումը արեց, և կարծես դրանից հետո ոչինչ չենք սպասում, ու հայտնվեցիր դու։ Ես կարծում եմ, որ իմ ու Լիլի Մորտոյի ձեռագրերը շատ տարբեր են, եթե օրինակ համարցակ հագուստ ես գրում, դա դեռ չի նշանակում, որ դու անում ես նույն բանը։ Իմ կարծիքով մենք բոլորովին տարբեր բաներ ենք անում, դրա համար ես իմ տեղն ունեմ Լիլի Մորտոն իրա։ Մենակ քո առանձնահատկությունը կնշես, ասես քեզ որնա, որ հետևորդները քո շուրջ այսպես համախմբվում են։ Բացի նրանից, որ դու իհարկե շատ գրավիչ ես, շատ գայթակղիչ տեսք ունես, գեղեցիկ լուսանկարները ստեղադրում, այլ քո առանձնահատկությունը բացի այս տեսանկյունից, այլ տեսանկյունով էլ, հա, առանձնացրու։ Հենց դա ուզում ասեի, որ այդ առանձնահատկությունը այն չի, որ ես շատ համարձակ լուսանկարներ եմ տեղադրում, շատ գեղեցիկ եմ ամեն մեկի համար մի ձև, հա։ Ինձ թվում է իմ անկեղծությունը, կոնկրետ համացանցում դա իմ անկեղծությունն է։ Ես շատ հաճախ կապը շատ անմիջական եմ պահում իմ հետևորդների հետ, ու իմ հետևորդները իմ ընտանիքի անդամներն են, ես հենց այդպես եմ իրաց ընդունում, բոլորի կարծիքը հաշվի եմ առնում, ստորի բաժնում, օրինակ լինում են դեպքեր, որ շատ կարևոր, ինձ համար շատ կարևոր հարցերի շուրջ կարծիք եմ հարցնում, խորհուրդ եմ հարցնում, և հենց այնպես եմ անում, ոնց որ մեծամասնությունն ասում շատ դեպքերում, դրա համար երևի իրանց կողմից կա վստահություն դեպի ինձ, որ ես էլ իրանց եմ վստահում, այսինքն մեր վստահությունը փոխադարձ է։ Հիմա կարո՞ղ եք քեզ համար համարձակության չափանիշները ո՞նց են։ Օյ, սկզբում ես չէի հասկանում, ինչի են հենց իմ կողքը դրել այդ համարձակ ու սկանդալային մագ, տենց էր չէ սկսում, սկանդալային կամ համարձակ Մագա Հարությունյանը, իսկ լուրջ եմ ասում, սկզբից չէի հասկանում, խի, խի, ինչ սկանդալ կա սրա մեջ, որ ես մազերը սափրել եմ, օրինակ, բայց հետո կամաց-կամաց հասկացա, որ ես իրականում անում եմ բաներ, որ ոչ բոլորը ռիսկ կանեին դա անել, հատկապես աղջիկները։ Այ հետաքրքիր է, տես, երբ ես կամ կներես, ովքեր էլ որ ռիսկ կանեին, մեր կոպիտ ասած ոչ շոու բիզնեսում կային այդպիսի մարդիկ, կամ քիչ էին, աչքի չէին ընկնում, ոչ սոշիալ մեդիայում, այս մրցակցության մեջ չկար, հա, կարող է Վանաձորից մի հատ աղջիկ համարձակվել է երբևէ սափրել մազերը, բայց քանի որ ինքը հանրային մարդ չի, իր արարքները չեն քննարկվել, քննադատվել կամ համարվել սկանդալային։ Արի հիշենք քո մուտքը ո՞նց եղավ, հա, ես ասպարես, ո՞նց էր դու առաջ, ինչ կյանքով էր դու ապրում, և ինչը փոխեց, երբ հասկացար, որ շատ մեծ լսարան ես դու քո հետ հավաքել, հա, քո արդեն շուրջը ահռելի Հայաստանի մեծ մասը քեզ հետևում է։ Օհ, ինչպիսին է ես առաջին, գիտեք ո՞նց, չեմ ասի, որ իմ ճանաչում ունենալն է ինձ փոխել կամ ինչ-որ նման բաներից հետո ես փոխել եմ իմ դիրքորոշումը կամ իմ ոճը, պարզապես մեծացել եմ։ Եկեք մուտքերից մեկը համարեմ իմեն, որ ես խաղացին Այրա Զորաբյան, ավելի շատ ինձ այդտեղից ճանաչեցին, բայց մինչև դա էլ նկարահանվել եմ, մինչև դա էլ զբաղվել եմ ու եղել եմ ոլորտում, այդ ժամանակվանից հետո ես ուղղակի մեծացել եմ ու
եթե ես հիմա հակնվում եմ ուրիշ ոճով, ուղղակի փոխվել է ամեն ինչ, էլի մենակ իմ մոտ չկան, այո, կան մարդիկ, ովքեր որ մնում են իրենց մի քանի տարի առաջվա ոճում, մի քանի տարի առաջվա մտածելակերպում, իսկ ես, քանի որ նաև շատ շփվող մարդ եմ, շատ եմ դուրս գալիս երկրից, ու եթե ես նույնիսկ չլինեի ոլորտի ներկայացուցիչ, այդ ամեն ինչ իմ մոտ միևնույնն է փոխվելու էր, իմ շփվելու, իմ ամեն օր նոր մարդկանց ճանաչելու, հա, ոնց որ կարելի ասել այդ ավելի շատ ինձ փոխել, իմ ապրելը, իմ մարդկանց հետ շփվելը, ամեն մեկից մի նոր բան սովորելը, ճանապարհորդելը ավելի քան օրինակ իմ հայտնությունը կամ չգիտեմ էլի։ Այ երբ դու սկսեցիր Նայրա Զորաբյանի կերպարով հանդես գալ, այդ ժամանակ իրականում բացահայտվեցիր այդ տեղից, չէ՞, որ քեզ միանգամից սիրեցին։ Ու հետաքրքիր է, դու այդ ժամանակ մտավախություն չես ունեցել, որ ամեն դեպքում պաշտոնյա կին է, ինչ որ կարող է հարցակումներ, այսինքն վատ ընդունվի հասարակության կողմից, հենց ինքը Նայրա Զորաբյանի կողմից վատ ընկալվի, բայց այսօր արի ու տես, Նայրա Զորաբյանը մեր հաղորդման շրջանակներում էլ ասաց, որ Մագային ես շատ սիրում եմ ու իր հումորը իմ համար վերջն է։ Հա, փոխադարձամ։ Հիմա հետաքրքիր է, բայց այդ եղել է այդ մտավախությունը քո մեջ։ Չէ, անկեղծ ասած, որովհետև ես իրականում հումորը շատ եմ սիրում։ Ու ի սկզբանե սկսել եմ հենց հումորից, հա, ես որպես հումորիստ եմ հանդես եկել ու մինչև այսօր էլ իմ կարիերայի ընթացքում աշխատել եմ լինել հումորի մեջ, դա կլինի կոնտենտում, դա կլինի TV պրոյեկտներում, եղել են դրամաներ, սերիալներ, բայց ես սիրում եմ հումորը, ես ինձ համարում եմ հումորով մարդ ու սիրում եմ հումորով մարդկանց, եթե կան, այո, կան մարդիկ, ովքեր որ չեն ընդունում հումոր ու չեն հասկանում, ես կարող եմ հումորով ինչ-որ տեսանյութ հրապարակեմ, մի հատ այնպես արձագանք կա ինչ-որ մի կատեգորիայից, որ ես աբսուրդ եմ ապրում, ոնց կարելի է, լավ, իսկապես չեք տարբերում հումորը լրջից, ու ես խղճում եմ այն մարդկանց, ովքեր չեն հասկանում հումորը։ Դրա համար ես այնպես չեմ վերաբերվել, որ հա, եթե վատ էլ ընդունվեր դա, դա ընդունվելու էր հենց այդ հումոր չհասկացող ու չընդունող կատեգորիայի կողմից, ու կան հումորի ոճեր նաև, կամ մարդ, որ օրինակ սև հումորա սիրում, կամ մարդ, որ չգիտեմ, տարբեր են էլի այդ մարդիկ, դրա համար ես չեմ կարող բոլորի սրտով գնալ։ Տես, դու դերասանուհի ես, մասնագիտությամբ դերասանուհի ես ու բացի հումորային նախագծերում նաև եղել ես լուրջ դերերում, այսպես ասած։ Դու քեզ որտեղ ես ավելի կոմֆորտ զգում։ Ես իմ մասնագիտության մեջ եմ ինձ կոմֆորտ զգում։ Այսինքն կապ չունի։ Կապ չունի, տարբերություն չկա։ Ես կարծում եմ, որ երկու դեպքում էլ իմոց ստացվում է, հիմա չեմ ասի, որ ստացվում է, որ չստացվի, ես ինձ գովում եմ, բայց այդ կարծիքներից ու արձագանքներից եմ այդպես կարծում, որ իմոց ստացվում է եւ խաղալ լուրջ կերպարներ եւ հումորային։ Այ հետաքրքիր է, երբ արդեն այս ոլորտում էիր ու սկսել էիր բավականին մեծ գումարներ աշխատել, հիշում ես առաջին օրնակ գովազդատուն ով ա եղել ու ինչքան գումարի մասին ա խոսքը։ Ահա, ես հիմա կասեմ առաջիններից մեկին, հնարավոր է եւ առաջինն է, բայց այդ շրջանը մի քիչ լավ չեմ հիշում, դրանից հետո COVID, վիրահատություն գտի, այդ նարկոզից ու այդ ընթացքից հետո հիշողությունս մի քիչ դավաճանում է։ Կամպանիայի անունը չեմ հիշում, բայց հիշում եմ, որ բրենդեր, ով մերչ էր արել, իրենց բրենդի հայտնի արտահայտություններից, մայկաներ, բաներ ու այդ ա եղել, դրա համար վճարվել եմ 60,000 դրամ։ Այսինքն 60,000 դրամից դու սկսել ես, ու արդեն վստահ եմ շատերը տեսնեն քո հարցազրույցը ու գիտեն ինչ թվերի մասին ա խոսքը, թեկուզ գլուխը սափրելու համար, բայց քանի որ շատ ա խոսացվել այդ օրով, երևի ավելորդ կլինի ես մեկ անգամ խոսելը։ Այ հետաքրքիր է, հիմա դու կարծում ես, որ քո գինը արդեն էլ բարձրանալու տեղ չունի։ Չէ, իհարկե ունի։ Իսկ ինչ ես անում, որ օրինակ միշտ գնալով բարձրանա, դու միշտ արդիական լինես, չհոգնեն մարդիկ քեզանից։ Ոյ, աշխատում եմ ուղղակի ժամանակի հետ քայլեմ, տեղս չզիջեմ, իմ գրաֆիկը չեք պատկերացնի ինչքան ծանրաբեռնված է հիմա, բայց մեջտեղից ճղվելով անում եմ ամեն ինչ, որ լինեմ համ էստեղ, համ էստեղ, համ էստեղ։ Իսկ ինչ վերաբերվում է գնին, ինչի համար եմ կարծում, ընդհանրապես մենակ իմ դեպքում չէ, հա, շատ մարդիկ կան, որ մոտավորապես այդ գնի սահմաններում են հիմա աշխատում, իրենց դեպքում էլ ա դա շատ քիչ։ Ու այս ամ հատ պատմությունը էլ կպատմեմ, բայց դրանից ավել Հայաստանում ձեռ առնոցի կլինի էլի արդեն, հա, որովհետև հա կարա ինչ որ ժամանակ դա փոխվի, բայց պետք է հաշվի առնենք նաև այն, որ քեզնից գովաստ պատվիրողը չունի այն հնարավորությունը, որին դու արժանի ես։ Դրա համար ես չեմ շտապում, դա էլի կլինի, то есть հանկացումներ կլինեն։ Այո, նա ճիշտ կարծիք կա, չէ՞, որ բլոգերները գնում են անվճար սնվում են, ինչ են անում, որ գումար են վերցնում, այդ ինչ են անում, այդ ինչ գործ է, չէ՞, այսպես կարծիքներ կա։ Այո, ո՞նց բացատրենք մարդկանց, օրինակ այդ սթորի անելն էլ հեշտ բան չի։ Բացարձակ հեշտ բան չի ու իրականում այո, դա շատ ճիշտ կարծիք է, որովհետև յուրաքանչյուր մարդու գործն էլ պետքա գնահատել, հա, եթե ձեզ թվում է հեշտ է լինել Մագահարությունյան, եղեք։ Եթե այդպես հեշտ է լինել Մագահարությունյան, եղեք։
կամ լինել մեկ ուրիշը։ Խիչ եք լինում։ Այսօր բոլորը փորձում են բլոգերություն անել, ամեն մեկը մի բան անում է, ու ես հասկանում եմ, թե ինչքան են մարդիկ ուզում դառնալ բլոգեր, բայց ոչ բոլորի մոտ է դա ստացվում։ Ու ինչի են ուզում դառնալ բլոգեր, որովհետև բլոգերները մեծ գումարներ են աշխատում։ Բայց կարող է դու հավ ավելի լավ ես պատրաստում, ինչի՞ չես անում, չգիտեմ, դա, հավ պատրաստես ու վաճառես, այդպես դու քո գումարը աշխատես, որ այդ շուկան չվերածվի, գաղջի։ Սխալ չեմ էլի ասում, ամեն երկրորդ այսօր ինչ-որ իրան թվում է, որ ինքը կարա այդ բլոգերություն անի, բայց նայում ես, ուղղակի զզվելի է, այն ինչ-որ իրանք անում են։ Փորձեք մեկ ուրիշ բան։ Այ հենց էտա, իրանց թվում է, որ բլոգերությունը դա հեշտ է, բլոգեր լինելը դա հեշտ է, երևի էլ մենք ենք թույլ տվել։ Հարցազրույցից հետո մեկի ժամանակ ասել ես, որ հիմա որակով TikToker-ներ քիչ են։ Հա, շատ քիչ են։ Ես նայում էի մեկնաբանության դաշտը ու ուզում էին հասկանամ որակով TikToker-ը ո՞րն է։ Ու բավականին քննադատել էին քեզ այդ տեսանյութում։ Հիմա ինձ հետաքրքիր է, արի մի հատ պատասխանենք, որակով բլոգեր ասվածը ինչ է ներկայացնում իրանից։ Նու, ես հիմա չեմ ուզում առանձնացնեմ իմ կարծիքով, հա, որովհետեւ ամեն մարդ ունի իր կարծիքը։ Իմ կարծիքով շատ քիչ են մնացել որակով բլոգերներ։ Առհասարակ միայն TikTok-ում չէ, Հայաստանում, Instagram-ում, TikTok-ում, յուրաքանչյուր հարթակում, հա, որովհետեւ ես, երբ որ իմ գործունեությունը սկսում եի TikTok-ում, ես չի պատկերացնում, որ մի օր կարող է զզվեմ այդ հարթակից։ Ես չուզենամ ուղղակի մտնեմ այդ հարթակ, որովհետեւ դարձել է ինձ թվում է, բոլորը կարիք չկա ասելու ինչա դարձել, բոլորդել ունեք, մտնում եք գոնե օրը մեկ անգամ անցնում եք, դուք էլ զարմանում եք ինչա կատարվում, էլի։ Ինչ որ անձնական հարաբերություններ պարզաբանելու հարթակա, բայց ի սկզբանե դա ընդհանրապես դրա համար չի նախատեսված էլ եղել, բայց Հայաստանում ուրիշ ձև են վարվում այդ հարթակի հետ, ու ես իսկապես չեմ ուզում մտնեմ արդեն այդ հարթակ։ Ու վերջին շրջանում նույնիսկ երբ որ ինչ որ հրապարակում անում եմ, աշխատում եմ մեկնաբանությունների դաշտը փակեմ, որովհետև հատկապես TikTok-ում մի հատ լավ մեկնաբանություն գրող չկա։ Բոլորը գրում են վատը, որ մտնում ես, ուզում ես հասկանաս, լավ, այս երեխու, որ մի անգամ ես դու ես երեխու հավին քշա ասե, որ քեզ ասենց մեկնաբանություն ա գրել, կամ նայում ես, ոչ էլ երեխա է, այդ երեխու մաման ա գրում, պապան ա գրում, ասում եմ, չեմ հասկանում, չեմ նեղվում իհարկե, որովհետև իրանք իրանց դարդը, իրանց ցավը թող ամեն մեկը իր սրտի չափով կստանա, բայց ես ավելի շատ նեղվում եմ, որ մեր հասարակությունը այդպեսին է, թե չէ, որ ինձ գրում են, այ չգիտեմ ինչ, այ չգիտեմ ինչ, ես այ չգիտեմ ինչ չդարձա իրանց գրելով, էլի, ես շարունակում եմ իմ կյանքը վայելել, ապրել իմ ուզածի այն ամենը մաքսիմալով, իմ շրջապատում բոլորը ինձ սիրում են, այն մարդիկ, ովքեր ինձ ճանաչում են, ինձ սիրում են, պատրաստ են ինձ համար ամեն ինչի, պատրաստ են այդ յուրաքանչյուր մեկնաբանություն գրողին հակառակ ապացուցել։ Ես այսինքն մտածելու ոչինչ չունեմ, հա, երբ որ մի մարդ, ում երբեք չեմ տեսել ու հնարավոր է չտեսնեմ էլ, թողել է իր երկիրը, գնացել է Տաշկենտում, աշխատում է, բայց ռուսերեն տարերով գրում է «Խայերս, խայերին խայտարակ արեցիք», բան, ես այդ մարդուն չեմ կարող լուրջ վերաբերվել։ Հնարավոր է մի շրջան կա, որ դու քո բլոգի կոնտենտը փոխես։ Շատ հնարավոր է։ Հա, իհարկե։ Օրինակ մտածել ես ինչ թեմայով կամ ինչ ուղղվածությամբ կտանես։ Չէ, չեմ մտածել դեռ, բայց տեսեք, իմ զբաղվածությունը, իմ ընդհանուր գործերը այնքան շատ են, որ կարա մի օր մի հատ բան լինի իմ կյանքում փոփոխություն, օրինակ, հա, մի քանի տարուց լինեմ մայր ու իմ կոնտենտը ավելի շատ վերաբերվի այդ ամենօրյա մայրական ավելի վիճակների մեջ լինի, ես չեմ կարող ասել, համ էլ կնայեմ ակտուալը, դրա համար ես չեմ այդ եմ ասում, չեմ մնում նույն տեղում, այսինքն եթե ես մնայի, ես ոչ մի մակը շարունակի անել Նայրա Զորաբյան, բայց ես հիմա գիտեմ, երբ է պետք անել Նայրա Զորաբյան, երբ է պետք լինել Մագա Հարությունյան, ու հուսով եմ այնքան չեմ մեծանա, որ չկարողանամ դրանով զբաղվեմ ու չհասկանամ, որ նա նորաձևությունը կամ նոր վիճակը կլինեմ, էլի, միշտ նորությունների հետ։ Քանի որ նորաձևության թեման բացեցիր, նախ արի մի հատ հասկանանք, ինչքանով ես դու նորաձևությանը հետևում, չնայած որ այդ ցած արդեն պարզ է։ Հետևում եմ, հա, հնարավորինս հետևում եմ, ինչ որ ինձ դուր է գալիս մեր, то есть այս շրջանում նորաձևության հետ կապված, փորձում եմ ունենալ իմ լուքերի մեջ կամ աքսեսուարներից։ Ես հայկական արտադրությունը։ Հայկական արտադրությունը միշտ տեղ եմ տվել, միշտ։ Դե Քրիստինա Գրիգորյանը, դիզայներ, ոճաբան, քեզ համար նվեր քարտ է պատրաստել, Քուիստի բրենդն է, ես ասում եմ, ճանաչում ես։ Այո, մենք լավ ընկերներ ենք, վերջերս նույնիսկ իր մոտ ունեցել եմ պատվեր։ Այ հետաքրքիր, որ ճանաչում ես Քուիստին, մեկ բառով որ նկարագրես, ո՞նց կնկարագրես։ Ой, թող համար թող չկա շատ։ Հա, շատ վիզ դնող, ես իրան շատ վաղուց եմ ճանաչում, իմ Քուիստի ընկերությունը երևի 10 տարվա է։
Ես այդ ժամանակ 16 տարեկան էի։ Մենք աշխատում էինք իր հետ նույն նախագծում ու այդ ժամանակվանից մինչև հիմա նույն ոճով ինքը շարունակում է առաջ գնալ, նույն ոճով շարունակում է իր ակտիվությունը, իր բարեգործությունները, իդեպ ինքը բացի դիզայներ լինելուց նաև հրաշք մարդ է։ Միշտ բոլորի կողքին է ու կարիքավորների, մանկատան երեխաների կողքին, ամեն խոսքով ես իրեն շատ-շատ-շատ սիրում եմ ու միշտ ուրախանում եմ իր հաջողություններով, նույնիսկ հնարավորությանս չափով փորձում եմ աջակցել իրեն Հայաստանում, որովհետև բացի այն, որ հայկական արտադրանքա, նաև ճաշակով, որակով ես ինքս դա կարող եմ փաստել։ Դե շնորհակալություն Քայթուն Քրիստինային, քեզ էլ շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Գեղեցկությունը գույների ճիշտ համադրություն է եւ ոճի ճիշտ ընտրություն է։ Ամենագեղեցիկ գույնային համադրությունը բնության համադրությունն է, բնությունը ինքը ստեղծում է գեղեցիկ գույներ։ Իմ առաջի քայլերը նորաձևության աշխարհում ես սկսել եմ արտահագուստ կարելուց։ Որոշեցի կարեմ արտահագուստ մատուցողի համար, որ մատուցողը էլ ավելի գեղեցիկ լինի, էլ ավելի վստահ լինի։ Այդ գեղեցիկ հագուստը շատ արագ վաճառվեց, եւ ես հասկացա, որ կարող ենք նաեւ իրականացնել անհատական պատվիրներ։ Ես որպես հագուստի դիզայներ շատ եմ ցանկանում օգտակար լինել, փորձում եմ միշտ ճիշտ հագուստ ընտրել հաճախորդի համար, թաքցնել իր թերությունները, ընդգծել իր առավելությունները։ Մեր բրենդը նախատեսված է ամբողջ ընտանիքի համար, տղամարդկանց, կանանց և երեխաների համար։ Մեր բուտիկում կան պատրաստի հագուստներ, որտեղ ցանկացած մարդ կարող են գտնել իրենց չափերին համապատասխան հագուստ և ատելիեում կարող են պատվիրել ցանկացած հագուստ, որը իրենց անհրաժեշտ է։ 11 տարի է, մենք դեռ չենք ունեցել դժգոհ հաճախորդ։ Ինձ համար դա մեծ չափանիշ է։ Դու խոսեցիր նաև մայրանալուց, դու հարցազրույցից հենց այդ մեկի ժամանակ վերջես նշել ես, որ այո, մտադրություն կա, բայց քանի որ ես հետևորդների կողմից ինչ-որ մեկնաբանությունների շատ եմ հետևել, մի քիչ ոնց որ շատ եմ էլի լսել կարծիքներ ու շատերը մտածում են, որ ձեր ամուսնությունը, քանի որ դու նշեցի, որ ZAX-ով ամուսնացած եք Սուրենի հետ, ասում են PR-ը միջոց է։ Այո, մենք ZAX-ով ամուսնացած ենք։ Շառնակի։ Դա կներես ու ասում են, որ հենց տեսնում են, որ օրինակ մի քիչ քիչ են իր մասին խոսում, մի ինչ-որ մի նոր բում է անում։ Շատ լավ, ուրեմն ես խնդրում եմ թողի մեզ ասածը մեծամտություն չթվա, բայց իմ գործունեության առաջին իսկ րոպեից չեմ ունեցել պակաս իմ մասին խոսակցությունների, որովհետև այո, ես այնքան բան եմ արել, որ իմ մասին յուրաքանչյուր շրջան խոսում են։ Եվ միայն դրա համար չի հորինի նման պատմություն, այո, ես եւ Սուրենը ամուսնացած ենք ZAX-ով։ Չեն կարել դեռ արարողություն հարսանեկան, որովհետեւ նշել եմ նույնպես նախորդ հարցազրույցներում, որ երկրում տիրող իրավիճակը, մեկ պատերազմ, մեկ հիվանդություններ, մեկ մի խոսքով այնպես է ստացվել, որ դրան չի հասել, բայց ամեն դեպքում չենք շտապում, շուտով դա էլ կլինի, իսկ այն մարդիկ, ովքեր չեն հավատում, թող չհավատան, ինչ անեմ։ Դա իսկ ինչպես է անցնում արդեն ամուսնական կյանքը։ Ինչպես տեսնում եք այդ ամուսնական կենցաղի մեջ։ Եթե հիմա հիշեմ ոնց էի պատկերացնում մինչև ամուսնանալս այդ ամուսնական կյանքը, այդ կենցաղը, միանշանակ չէի տեսնում, բայց հիմա ինչպես որ անցնում եմ ամուսնական կյանքը ու կենցաղը, որ ասեմ առանձնապես իմ կյանքում ոչինչ բացի լավից չի փոխվել։ Իմ կյանքը գնում է իր բնական անհունով, ես ուղղակի ունեմ իմ կողքին մի հատ մարդ, ով ամեն ձև, ամեն ինչով, այն ամենափոքր հնարավորության դեպքում իմ կողքին է, ինձ աջակցում է։ Ընդհանրապես ոչ մի բարդություններ չեն եղել, այդ կենցաղային վեճեր, կռիվներ, ընտանեկան այդ մարդու կնիկ, էլի ոչ թե ամուսին եւ կին կամ սիրած մարդկանց, մեր մոտ այդ սիրած մարդկանց մենք իրար սիրում ենք, հա, մարդու կնիկ չենք ուղղակի, որ աղջի հլը այս որ ժամնա քնած էս, աղջի մեր բան սարքի ուտեմ կամ եթե ես չեմ հասցնում պատրաստել ուտելիք, պատրաստում ու հիմնականում պատրաստում է Սուրենը, որովհետև ինքը ավելի լավ է պատրաստում։ Մենք հասկացել ենք իրար, այո, որ ինքը ավելի լավ է պատրաստում։ Ինչի՞ մենք համով չսնվենք ու գնենք արծրատպերի հետևից։ Կամ եթե մենք ինչ-որ հարցի շուրջ ունենք, չգիտեմ, անհամաձայնություն, մենք էլ այնքան հեշտ է մեր մոտ դա լուծելը։ Ես չի պատկերացնում, որ տենց հանդարապես լինում։ Որովհետև իմ ճանաչած, իմ հանդիպած ամենաիդեալական զույգի մոտ էլ լինում է։ Դու հիմա երջանակ ես։
Ավելի քան։ Գիտես այս հարցը ինչի տվեցի, որովհետև երբ հաղորդակցության ընթացքում ավելի ծավալվել ես եւ խոսել ես քո եւ Սուրենի մասին, մեկնաբանության դաշտում գրել էին անընդհատ, տեսեք, տպավորված ա Սուրենից ա խոսում, բայց դա fake ա, որովհետև ինքը ուղղակի այդ ձևով, տեսեք, խոսքի միջոցով ցույց տալիս, որ իբր երջանիկ ա, բայց իրականությունը այլ ա։ Ես ինչ որ չափով անկեղծ եմ ասում, հավատում եի այդ մարդկը։ Բայց այսօր երբ տեսա ձեզ միասին, ես հասկացա, չէ, դուք հոգ եք տանում միմյանց մասին, դուք իրար լրացնում եք։ Այ հիմա իրականում ճիշտ է գիտեմ, որ ապացուցելու ոչ մի բան չունեք, բայց ո՞նց ասել մարդկանց, որ իրոք երջանիկ ես, առանց յետին մտքի, առանց ենթատեքստերի։ Ուրեմն, այո, ես ոչ մեկին ապացուցելու ոչինչ չունեմ, ու ով որ ուզում է տեսնի ինձ երջանիկ, այդ մարդը տեսնում է ինձ երջանիկ եւ իմ լուսանկարներում, եւ իմ վիդեո հոլովակներում, եւ դրսում։ Իսկ այն մարդը, ով միևնույնն է, չի ուզում ինձ տեսնի երջանիկ ու նույնիսկ տեսնում է, բայց չի ուզում հավատալ դրան, այդ մարդը գրում է, որ ես խաղում եմ երջանիկ, ոչ թե երջանիկ եմ, որովհետև ինքը չի ուզում հավատա այդ մտքին, որ միայն ես չէ։ Նույն մարդը գրում է նաև մյուս աստղային զույգի կամ մյուս զույգի մեկնաբանություններում, որ ես մարդիկ երբ որտեվ չի ուզում տեսնել երջանիկ։ Դու հավատում ես, որ քեզ շատ նախանձում են դրաման են տենց գրում։ Մտածում ես դու այդպես, որովհետև շատերը քեզ պաշտպանում են եւ ասում են դուք նախանձից եք ուղակի դուք։ Այո, այո, մարդիկ նախանձում են, ու ես չեմ ասում, որ ես վերին արտի ծորենն եմ, ինչքան էլ որ ես այո վերին արտի ծորենն եմ, բայց ես շատ չեմ ուզում այդպես ինձ անվանել, որ չասեմ, դա հիմա էլ մեծամիտ խոսումը, բայց պետք է իրականում յուրաքանչյուրս մեր մասին ունենանք այդ կարծիքը, որովհետև եթե մենք չունենանք մեր մասին այդ կարծիքը, ոչ մեկ չի ունենա։ Ու այո, ես վերին արտի ծորենն եմ, ու բացի ինձանից շատ կան այդպիսի վերին արտի ծորեններ, բոլոր են մարդիկ, ովքեր գիտեն իրենց ինքնագնահատական չափը եւ իրենց գնահատում են մաքսիմալ, ու էլ եմ ասում, մենակ ինձ չի որ այդ մարդիկ նախանձում են, նախանձ մարդը մնում է նախանձ, դա կլինի հակոստին, դա ուղղակի կարան ինձ նախանձեն նրա համար, որ իրանց հանդիպած են ամենաշքեղ շորը, որը իրանք հական անոթում ու տեսան, որ ես չի սազում, ինձ ֆանտաստիկ սազում է նախանձ մարդը, կարան նախանձի նաև նրան, որ չգիտեմ, նույն մասնագետի մոտ իր քիթը իր սրտով չի վիրահատվել, իմը իմ սրտով է վիրահատվել, այսինքն պարտադիր չի, հա, որ դու լինես երջանիկ, սիրահարված, որ քեզ նախանձեն, քեզ նախանձելու են ամենաչնչին պատճառի ժամանակ նույնիսկ, նախանձ մարդը նման նախանձ, ու միայն ինձ չէ, քեզ էլ են նախանձում, մյուսին էլ են նախանձում, հետո ես մի հատ բան գիտեմ, եթե նախանձ չես, ինչքան էլ որ ես մարդը քեզ դուր չի գալիս, դու ուղղակի պիտի անցնես, հա, եթե դու ասում ես, ես պետքա գրեմ, ուրեմն քո սիրտը էտա ուզում, դու ուզում ես գրես, որ քո սիրտը հանգստանա այդ նախանձություն, չի, եթե քեզ դուր չեկավ, ուղղակի անցի, վсё, վերջ, էլ պետք չի գրել, որ ատում եմ քեզ, մերի, այնքան տենց բաներ կա, ես իսկականից էլ եմ, որ նայում եմ մեկնաբանություն եմ, կարող մեկը կամենա, որ ես մահանամ, խի, ինչ եմ արել քեզ, այ աբսուրդը հենց այդտեղ է, այսինքն նորմալ մարդը, հիվանդ են իրանք, նախանձը իմ համար դա հիվանդություն է, նույն խանդը, յուրաքանչյուր այդպիսի զգացողություն, որը որ կարա մարդկանց վնասի, դա հիվանդություն է, շեղվածություն, հոգեկան չեմ կարող ասեմ։ Դու խանդոտ ես, բայց խանդոտ եմ։ Դա հիվանդություն բայց չես համարում։ Դες դու համարում ես, որ հիվանդություն է խանդը։ Ես հիվանդ եմ։ Ես չեմ ասում, որ ես հիվանդ չեմ, ես բա։ Չէ, խանդոտ եմ։ Բայց խանդը ունի իր բարի կողմերը։ Դու կարաս խանդես քո սիրելիին։ Սիրած մարդկանց, հա, քո մամային խանդես, քո papային խանդես։ Ես օրինակ խանդում եմ իմ նույնիսկ եղբորը։ Ես խանդում եմ իմ կենթանիներին։ Ես խանդում եմ իմ սուրոյին։ Ես խանդում եմ, ու այո, դա էլ է հիվանդություն։ Դա ո՞նց ես քո մեջ այդ խանդը հաղթահարում։ Սուրենն է գնացել է տեղ։ Չեմ հաղթահարում, չեմ էլ փորձում։ Չէ, ես իրան այդպես ավելի եմ սիրում, այսինքն իմ խանդը դեռ այն աստիճանի չի, որ գժվեմ էլի դրանից, ինձ նույնիսկ դուր է գալիս այդ։ Ինձ թվում է Սուրենին էլ։ Սուրենը քեզ խանդում է։ Շատ։ Բայց իրան մոտ էլ է հիվանդակին։ Գիտեք, հիմա ես ավելի շատ ուրախանում եմ, որ ինքը ինձ խանդում է։ Ոչ թե որ ուշուշա խանդում, չէ, ինքը ինձ միշտ խանդում ամեն վարքյան բոլորին, որովհետև սկզբից ինչ էր այդ հիվանդագին թվում, որովհետև ինքը ինձ չէր ճանաչում դեռ։ Մենք սկզբի մի քանի ամիսը, երբ որ շփվում էինք իրար հետ, ես չեմ մեղադրում իրան, որովհետև ես իր կյանքում նոր մարդ էի, ու ավելի դեռ ինձ լավ չէր ճանաչում, հա, դեռ այնքան չէր վստահում ոնց որ հիմա։ Հիմա էլ է խանդում, բայց այդ ուղղակի խանդա, ինքը գիտի, որ այդ խանդի տակ ոչինչ չկա, այսինքն եթե ինձ օրինակ խանդում ա, որ ես հակել եմ ես նեղս գեստը, ինքը գիտի, որ ես հակել եմ ես նեղս գեստը, որտեվ իրան ա դուր գալի, ինձ ա դուր գալիս, ու կարող է լիքը մարդկանց դուր գա, ինքը այն ժամանակ խանդում էր, որ կարող է ես չեմ կարա բացատրել, մի խոսքով
Հիմա հիվանդագին չի, որտեղ ինքը ինձ վստահում է։ Ուղղակի խանդում է, որտեղ դե խանդը չես կարա։ Սիրում ես խանդ, պիտի լինի այդ խանդը։ Իհարկե, այս թեմայով ես այլ հարցեր եմ գտել, բայց քանի որ կոմենտներում կան նման բաներ, ավելի ուշ կանդրադառնանք սրան, որ միանգամից կոմենտին պատասխանենք։ Այդ դրսում շատ սնվում եք, թե չէ։ Հա, հիմնականում դրսում ենք սնվում։ Ես առաջարկում եմ, եթե մի օր որոշեք դրսում սնվեք, այցելեք մեր գործընկերոջ մոտ, The Garden Restaurant, եթե սիրում եք սթեյքներ, ծովամթերքներ, սիրում եք նախաճաշել դրսում, կարող եք այնտեղ այցելել, այնտեղ ձեզ սիրով կսպասեն եւ ըստ այսնեմ որ հաստատ կհավանեք։ Անպայման մի օր կայցելենք։ Քանի որ խոսեցինք գործընկերների մասին, ես ցանկանում եմ քեզ եւ մեր հետեւորդներին ծանոթացնել մեր հաջորդ գործընկերոջը՝ լավ մասնագետ գտնելը, հատկապես լավ բժիշկ գտնելը ձեռք բերում է։ Ինչ վերաբերում է առողջությանը, մենք շատ բծախնդիր ենք եւ պատասխանատու պետք է մտնել։ Ես ուզում եմ ծանոթացնել հիանալի բժշկի հետ, Աստղիկ բժշկական կենտրոնի կանանց կոնսուլտացիայի բաժանմունքի ղեկավար, մանկաբարձ գինեկոլոգ Աննա Տորամաջանի հետ։ Վերջինս բավականին լավ մասնագետ է եւ շատ ցույքերի օգնել է համալրման հարցում։ Իտեպ նաեւ նշեմ, որ վերջինս էսթետիկ գինեկոլոգիական ծառայությունների ղեկավարն է, այնպես որ եթե դուք նման մասնագետ եք հենց փնտրում, կարող եք խորհրդատվություն վերցնել Աննա Տորամաջանի մոտ եւ լինեք առողջ, գեղեցիկ եւ իհարկե երջանիկ։ Բժշկությունը բոլոր արվեստներից ազնվագույնն է։ Անգամ մեկ կնոջ երջանկությունն ասպարվ ոքի շնչման աղբյուր է։ Մանկաբարձ գինեկոլոգ, կանանց էսթետիկ գինեկոլոգիայի բժշկուհի Աննա Տորամաջյան։ Արի խոսենք կոմենտներից, որովհետև երբ ես երեք կոմենտներ ուսումնասիրում էի, բավականին տարեց տղամարդիկ կային այնտեղ, որ հայհոյում էին, որ ոչ պատշաճ ձև էին, հա, արտահայտվում։ Այն նման կոմենտները, երբ կարդացել ես, չգիտեմ, աչքովդ ոնց է չլինի, ինքած կլինի։ Քեզ մոտ ինչ զգացողություններ առաջանում, հա, այդ ամեն ինչը կարդալուց հետո եւ քո կողակցի կողմից ոնց է արձագանքը լինում։ Հայ, երկուսից մոտ էլ աբսուրդ է։ Մենք ուղղակի աբսուրդ ենք ապրում, որովհետեւ երկուսս էլ դե հասուն մարդիկ ենք, հա, ինչի՞։ Կարար, օրինակ, իմ կողակիցը գնար գտներ մեր համար, այս ենց հա գտնել են մարդկանց, ովքեր մեզ հայհոյում են, բայց ես բոլորի դեմքերը հիշում եմ, ու հենց այդ տարեց մարդիկ, երեխեն գրիկ ասես հանդաստիրակա չեն դաստիրակել, մի օր կհանդիպեմ այդ երեխուն, կլորա երկրագունդը, կհանդիպեմ, ես կդաստիրակեմ, կուղեմ իր ծնողների սխալը, բայց երբ որ տեսնում ես այդ երեխու պապան ա գրել, մենք կարանք այդ մարդկանց գտնենք, գնանք իրանց գրածների համար, իրանց այդ պատասխան պահանջենք, բայց ես մի քանի անգամ դա փորձել եմ ու հասկացել եմ, որ այդ մարդիկ երբեք չեն խոստովանում, որ դա իրանք են։ Ու հա, ես բոլորի էջերը ունեմ իմ մոտ, նկարները ու նամակները, որ մի օր հանկարծ որոշեմ, ես զբաղվելու եմ, բոլորով զբաղվելու եմ, ու որ զբաղվեմ, հաստատ հանրային եմ զբաղվելու, այսինքն ուղակի չեմ գնալու, ասեմ ամոց ես, շատ հանրային ձևով զբաղվելու եմ։ Մի տղամարդ, հա, եթե կարելի է անվանել դրան տղամարդ, ինձ կոմենտագրում ու այո, հայհոյանքներով։ Ես մտնում եմ այդ տղամարդու հետ, տեսնում եմ, այս տղամարդուն չեմ ճանաչում։ Երբեք ոչ միտեղ չեմ տեսել, բայց այդ տղամարդը իրան իրավունք ա վերապահել իմ մեկնաբանություններում ինձ հայոյի, ուղղակի նրա համար, որ ինքը գեղցի է։ Հա, ոչ թե որ ես եմ վատը, ես կոպիտ եմ արտահայտվում, այո, գեղցի, ինձ համար գյուղացին ու գեղցին տարբեր բաներ են, հա, ես ունեմ գյուղից շատ հետևորդներ, որոնք ավելի ադեկվատ են վերաբերվում քաղաքում կատարվող յուրաքանչյուր իրադարձության ու յուրաքանչյուր մարդկային աճին, քան հենց այդ գեղցիները։ Օքեյ, ինձ այդ գեղցին, ասես, նայում եմ աղջիկ երեխու հետ նկարակցել ու չի ամաչում, գիտես ոնց,
Ես հիմա մի հատ հասարակ բան եմ ասում, եթե մի հատ adekvat normal մարդ իր կոմենտը տեսներ իմ մոտ, մտածել էր, որ ինքը անսիր, անսուրբ, պիղծ սրբություն չունեցող մի հատ անձնավորություն է։ Ու ինքը գցել է նկար, որտեղ իր երկու սրբություններն են, միտեղ իր այսքան աղջիկ երեխան է, միտեղ իր տղեն է։ Ու ինչ ոնց ինքը իրան վատ չի զգում էլի, որ իր այդ բերանը բացելուց հետո կարան մարդիկ տենան իր աղջիկ երեխու դեմքը։ Հիշեն այդ աղջիկ երեխու դեմքը։ Իմ փոքր աղբերը հիշի իր աղջիկ երեխու դեմքը, ու մի օր իր աղջիկ երեխու համար շատ վատ լինի այս կյանքում ամեն ինչ, ինչի, որովհետև իր պապան ուղղակի անմեղ մարդու, հա, ով իրան ոչ մի ձև չի նեղացրել։ Ես մեղավոր եմ մենակ այն մարդկանց առաջ, ում որ ես իմ կյանքում նեղացրել եմ, հայհոյել եմ, խափել եմ, վնասել եմ, խլել եմ։ Մնացած ոչ մեկի հանդեպ ու առաջ ես մեղավոր չեմ։ Առավել ևս, երբ որ ես այդ մարդուն անծանոթ եմ, մի օր Աստծո ինքը ստանալու է իր երեխեն, ես չէ։ Ես իսկապես հիմա ոչ թե անիծում եմ, այլ ասում եմ կյանքի օրենքը, հա։ Երբ որ դու մեկին լավություն ես անում, ես տենց եմ, երբ որ ես մեկին լավություն եմ անում, կյանքում այդ մեկից չեմ սպասում իմ լավության պատասխանը, որովհետև փորձը ցույց է տվել, որ հենց այդ մեկը քեզ չի լավության պատասխանը տալու, միշտ ինչ որ մեկ ուրիշն է քեզ գալիս, ոնց որ ում էի, որ ասում այո, ում էինք մի կտոր հաց տվել, այո, դու ինչ որ մեկին արել էիր լավություն քո կյանքում, ինքը քեզ երբեք չի պատասխանելու, ոչ էլ սպասի այդ մարդու պատասխանին, բայց դու մեկ ուրիշով ստանալու ես քո արած լավության եւ նաեւ վատության պատասխանը։ Ու եթե դու համարցակվել ես ինձ ինչ որ բանի մեջ մեղադրել, հայհոյել, վիրավորել, ու այդպես է, ես չգիտեմ ինչ որ երևի ունեմ այդ գերբնական ուժը, այսքան ժամանակով ինձ նեղացրել է, մի բան իր հետ եղել է, դեռ փոքր ժամանակվանից։ Դա հիմա կփշակաղեմ ասելս, շատ վատ է, բայց եղել են մարդիկ, ովքեր նույնիսկ մահացել են ինձ նեղացնելուց անմիջապես հետո։ Մի շաբաթ չեն ապրել առողջ մարդիկ։ Բայց դրա համար ես չեմ անից է իրենց, ես ուղղակի ասել եմ Աստծո թող ստանան, որովհետև ես աստվածավախ մարդ եմ, ու ես ինչ որ անում եմ, ես միայն պատասխան եմ տալիս իմ արարքների համար, հա, ես ոչ մեկին չեմ նեղացնում, ոչ մեկին վատ բան չեմ անում, իսկ իմ շուրջ կատարվելիք մեծամասնությունը դրանք ինձ չարախոսելն է, իմ հետևից վատ բաներ խոսելն է, նույնիսկ այն մարդիկ, ովքեր երբևէ իմ հետ կապ են ունեցել, հա, նույնիսկ անձնականի չի հասել, ուղղակի ինձ մեծ ծաղիկ են տվել, ես ընդունել եմ, իրանք հիմա գլուխ են գովում, որ իմ հետ ինչ որ կյանք են ապրել, բայց այդ մարդիկ էլ են ստանալու, այսինքն յուրաքանչյուր մարդ, ով չարախոսում, հա, իմ եւ աղջիկա հետևից, հա, այդ աղջիկը վաղը մայրա դառնալու ու լինելու է ինչ-որ մեկի սրբությունը։ Պատժվելու է, ու էլ եմ ասում, այդ մեծ մարդկանց երեխեքն են ստանալու իրենց։ Պրոստո շատ ափսոս, հա, այն սիրուն աղջիկ երեխեն, որը պապայի կողքը կանգնած, մտածում է, որ իր պապան ամենալավ պապան աշխարհի, չէ՞, յուրաքանչյուր աղջիկ երեխա տենց է մտածում, իր պապան ամենալավ պապան է, բայց ինչ է դուրս գալի, որ իր պապան մտնում է ամենալավ մամային, բաթ կոմենտներ է գրում մեկ ուրիշի համար ամենալավ մամային կամ քուրիկին։ Հայհոյումը շատ կարող է երկարացրեցի, բայց գոնե այսքան ասացիցս հետո մեկը քաղի էլի ինչ որ մի բան։ Մի քիչ կասկածում եմ, բայց ամեն դեպքում մարդ կարմիր կով իրականին երբեք չի փոխում։ Հայհոյողներից բացի մի տեսակ էլ կա, որ ակնհայտ ինչ որ մեկնաբանություններ են գրում, որ քեզ ցանկանում են։ Ու նույն մարդկանց պրոֆիլն է, երբ մտնում ես, էլի այնքան երջանիկ ընտանիքի լուսանկարները, թվում որ ասում ես, չէ, իդեալական է ամեն ինչ, բայց երբ մտածում ես, հա, օրինակ իր կինը տեսնես մտածելա, որ նման բան է գրել ուրիշ կնոջ, հա, օրինակ։ Այս դեպքն էլ իր ունի իրա, որ բացում ենք, տեսեք ոնց է դառնում, հենց այդ նույն տղամարդկանց, գիտեք, ցանկանալը կամ հավանելը իմ համար այդքան էլ վատ չի, որովհետև դա բնություն է։ Ու հա, չենք թաքցնում, որ ես ցանկալի աղջիկ եմ, բայց եթե օրինակ, այո, կան ինձանից ավելի ցանկալի աղջիկներ այս պահին աշխարհի յուրաքանչյուր ծայրում, բայց օրինակ իմ ամուսինը չի ցանկանում ուրիշ աղջիկա բացի ինձանից, ու այդ վատ մեկնաբանություններ գրող կանայքել հենց այդտեղից են ծնվում, հա, երբ որ տեսնում են իրանց տղամարդը ցանկանում է մեկ ուրիշ աղջիկա, այդ էլ տենց է ծնվում, այդ վատ մեկնաբանությունը գրող կինը, որ ասում ես, լավ, ո՞նց կարա կինը կնոջ հասցեին, սենց բան գրի, չկա մի քիչ ֆեմինիզմ ձեր մեջ, չէ, չկա, որովհետև իրանք միամիտ թե հիմա տեսնում են էլի, որ իրենց տղամարդը ինձ
Մյուսին, հիմա ճաշակին ընկեր չկա, հա, կան աղջիկներ, ովքեր շատ էլի ուրիշ տղամարդկանց համար ցանկալի են, ու հենց այդպես էլ ծնվում են կանանց կողմից նախանձը, խանդը ու վատ մեկնաբանությունները։ Ես այդ ամեն ինչը իմ մեջ շատ շատ բացել եմ, ասես բացել, սա դրել եմ ստեղ, սա ստեղ, հետո կպցրել եմ իրար, որ ինձ համար իր իսկապես շատ հետաքրքիր ա եղել, մի հատ պարզաբան եմ, լավ, ես իմ մեջ գոնե իմանամ այս կատեգորիան որտեղից ա ծնվել, ոնց ա դարձել այսպիսին, այս, որովհետև դա ամեն դեպքում իմ շուրջ ա կատարվում։ Բարի, քանի որ հիմա մեկնաբանություններում կան այնպիսի գրված բաներ, որ կծավալվենք այդ հարցերի շուրջ, ես առաջարկում եմ հիմա անցում կատարենք դեպի այդ ֆորմատ կոմենտներին պատասխանելու և տեսնենք ինչ է սպասվում մեզ, բայց մինչ այդ խմում ենք մեր ավանդական գազավորված ջուրը։ Ես երբեք չեմ խմել, հաղորդման ձեր հյուրերից, թե անոնսներում, թե բան, տեսել եմ այդ ու միշտ զարմացել եմ ու հետաքրքրել է, հիմա դու արդեն փակագծերը կբացես, ու մինչև անցած տարի ես կյանքում չեմ խմել գազավորված ջուր։ Որ ասում ես տարիք կա է, մի հատ գալիս է, այդ ժամանակից հետո դու սկսվես սիրել ջերմուկ ասվածը կամ ու տենց իմ մոտ եկել այդ շրջանը, ձեր բախտը վերել է, որտեղ եթե լիներ դա անցած տարի, լավ, նախ անցած տարի, ես ուղղակի կհրաժարվեի դա խմել, որովհետև ես իսկապես վատանում էի։ Բերեք, բերեք, գազով ջուր բերեք։ Ահա եւ մեր գազավորված ջուրը։ Առաջին անգամ։ Հա, լավն է։ Եվ ո՞նց։ Ուզում չնայած ոչ մի բարդան չկա, ես թվում գազը կա այդ ծորակի հետ, ինքը հետա տալիս է։ Հա, իրականում Grohe Blue արտադրանքն է, գերմանական աշխարհահռչակ զանտեխնիկայի արտադրանքն է, որը ծորակ է ստեղծել, որ անմիջապես հենց այո, գազավորված բալոնչիկով տակը կա, միանգամից թույլ գազավորված, գազավորված եւ ֆիլտրացված ջուր է տալիս։ Հա, հետո ովքեր ցանկանում եմ, որ տանը մշտապես ունենան գազավորված ջուր, այցելում են ուղղակի Դավիթան հաղթին, այնտեղից ձեռք են բերում եւ տանը մշտապես ունենում են գազավորված ջուր, իսկ ամառները կարող են լիմոնադ սարքել նույնիսկ։ Հա, շատ հետաքրքիր է, ուղղակի ես մի քիչ էլ մեծանամ նոր էլի, որ այն ամեն օր սկսեմ ջերմուկ խմել։ Ճաշման հետ կապված։ Գազավորված ջուր, երբ որ ամեն օր պետք լինի այդ ժամանակ։ Հետաքրքիր է։ Խմեցինք։ Ես ուզում եմ շեշտել, որ լավ մեկնաբանություններ իհարկե շատ-շատ կան, բայց ես մեջներից առանձնացրել եմ այն հետաքրքիրները, նույն մի քիչ վատոտները։ Դե հաղորդման, հաղորդման խայ եմ, Ռուսաստանի խայ եմ։ Հաղորդման ֆորմատն այդպեսին ես ընդունում։ Այո, իհարկե լավից ենք սկսում։ Դե լավին ես այսպես թե այնպես անդրադառնում եմ իմ հարթակներում, պատասխանում եմ վատերին, որ բանի տեղ չեմ դնում, այսօր դուք էլ ձեզ մարդ զգացեք։ Ի վերջո։ Ի վերջո։ Շնորհակալ ղուրբան եղեք այս աղջկան, որ ընդհանրապես ձեզ մարդի տեղա դրել։ Ես էլ այդքան ճանապարհ եմ կտրել, եկել հասել եմ այստեղ, որ ձեր գրածներին պատասխանեմ։ Բայց դե ես չարժանացնեմ, որ պիտի արժանացնի։ Բայց դες ինչ լավ կոմենտ եմ գրում, տղայա գրողը։ Ասենք այնքան սիրուն ես, ուզում եմ աղջիկ դառնամ։ Պլաստիկ վիրաբույժին ասեք, մագայի պես սարքի ինձ։ Չէ, շատ լավ կոմենտ էր։ Էս շատ լավ կոմենտ էր, ես
Միա դու համոզվի քո որոշման մեջ, ես քեզ կօգնեմ այդ հարցում։ Ոնց է քայ կնոջ անունը սևացնում։ Աշխարհու հայն է միշտ տարբերվել իր տեսակով, բայց հիմա 00-ը սարքել։ Երեխաներն են նա, մի քիչ կարելի է չափի մեջ։ Բստեմ ռուսերեն տարերով է գրել։ Հայերն են հայ, չէ՞։ Բայց հայատարակ է, բայց իդե փայը։ Անսխալ։ Ուհ։ Մոլոդեց, ողջունել է, իհարկե։ Քայ կնոջ անունն եմ սևացնում։ Ինչ ասեմ։ Նայ, ես էլ արդեն ինքը իր կարծրատիպը ունի։ Իր պատկերացրած խայիկինը դրիվ ուրիշ է, էլի, բաբշե կապ չունի մեր հետ։ Դրա համար ես չեմ կարող իրան հակառակ ապացուցեմ։ Եթե ինքը ունի նոր սերունդ իր տանը, մի օր կհասկանա, որ նոր սերունդը բան է փոխվել։ Լավ, եթե անկեղծ դու սկի, սկի, չգիտես հայկինը ոնց է լինում, հա, որովհետև եթե դուք պատկերացնում եք, որ հայկինը ամբողջ օրը տանը նստած ճաշասարքում լաչակով կամ ինչ-որ բան, չէ, իսկական հայկինը ժամանակին կռվել է, իսկական հայկինը վետերան է եղել, որը ես ունեմ իմ ընտանիքում, ես իսկական հայ կնոջ ընտանիքում եմ մեծացել ու իմ իսկական հայկին տատիկով պատերազմի է մասնակցել եւ վնասվածքները, ու մի խոսքով ես տեսել եմ ոնց է հայրենասեր ու հայկինը, հա, ուղղակի հայկին լինելը գոնե մի քիչ հայրենասեր պետք է լինի։ Ու իր ազգին սիրող, իսկ իր ազգին սիրող յուրաքանչյուրը պետք է աջակցի իր ազգում աճող յուրաքանչյուր, կլինի մանուկ, կլինի թինեյջեր, ինչ ուզում ա լինի, հա, իսկ այդտեղ չկար ոչ մի աջակցություն դեպի ինձ, հա, եւ եթե կա ինչ-որ բան, որ իմ արարքներից ձեզ դուր չի գալիս, խնդրեմ, կարող եք պարզապես անտեսել ինձ եւ շարունակել լինել ձեր հայ կնոջ կերպարում։ Անցանք առաջ։ Լավ, ինչ էր ամեն ինչ տանում դեպի էրոտիկան։ Ինչ եմ ամեն ինչ տանում դեպի էրոտիկան։ Իսկ դե լավ, դե հիմա որ ասեմ, իմ առածը էրոտիկ չի, այդքան էլ ճիշտ չի, բայց դե ամեն ինչ չեմ տանում էլի էրոտիկային։ Լավ, մեծամասնությամբ։ Դե բայց նյուրելի ձեր պատկերացրած էրոտիկան այդքան քարակուսի է, որ ուղակի լողազգեստը կամ մի քիչ բաց հագուստն արդեն էրոտիկա է։ Ես այդպես չեմ կարծում, բայց դե լավ, դուք ձեր ռամկաները։ Եթե նույնիսկ ես ամեն ինչ տանում եմ էրոտիկայի, կրկնվում եմ, բայց ասում եմ, եթե ձեզ դուր չի գալիս, պարզապես անցեք։ Իհարկե, այստեղ հեգնանք կա, իսկական համեստ կնոջ կերպար։ Դե երկե դա համեստ կնոջ կերպար չի։ Այս համեստ կնոջ կերպարը սա է։ Դա համարցակ Մագա Հարությունյանն է, եթե չեք ճանաչում, ծանոթացեք։ Ես չեմ պատրաստվում ոչ մեկին գոհացնեմ իմ համեստությամբ։ Եվ ես ի սկզբանե չեմ սկսել համեստ կնոջ կերպարով։ Հա, ես իմ կերպարը ոնց կերտել եմ, այդպես շարունակում եմ, ու ես էլ եմ ասում, ընդհանրապես չեմ էլ փորձել լինել իսկական համեստ կին, որովհետև իմ իսկական համեստ կինը կարծում եմ համացանցում ինչ գործ ունի, որովհետև իսկական համեստ կինը նույնիսկ չպիտի տեսնի այն, ինչ որ ես հրապարակում եմ կամ այն, ինչ որ շատերը հրապարակում են, ինքը պետք է զբաղվի իր ուրիշ գործերով, հա։ Ամեն դեպքում եթե ես լինի իսկական համեստ կին, չէ լինի այնտեղ, որտեղ հիմա եմ, ինտերնետում, սոցիալ մեդիայում ու վերստատեսությունում։ Այդ լուսանկարներ արել է իմ ամուսինը, ի դեպ իմ ամուսինը այդպես հարցերում շատ այն կողքին ու ընդհանրապես մենք թքած ունենք, ով ինչ է մտածում մեր մասին, մեր միության մասին ու իմ մասին ու իր մասին, մենք անում ենք այն, ինչ որ մեզ դուր է գալիս ու մեզ հետևող մեծամասնությանը, ու իսկապես մեծամասնությանը այն, ինչ որ ես անում եմ, հասկանալի է եւ դուր է գալիս։ Շատ լավ։ Հիմա նույն լուսանկարի մեկնաբանության դաշտում մեկ այլ կոմենտ։ Շատ կրծքաբաց աղջիկ ես։ Շատ Բայց սրտաբաց եմ։ Պիտի տեսնեք։ Ահա, քանի դեռ վատ բան գրող չի եղել, բացում նանեմ։ Մագա ջան, ես ո՞նց հակը շոր կա։ Այդպես էլ ալինա։ Հետո իմ հակին միշտ շոր կա։ Իսկապես, իրականում իմ հակին միշտ շոր կա։ Ես երբեք մորեմերք չեմ լուսանկարվել։ Այդ էլի կարծրատիպա, մարդես, հիմա կարծես հակել, շոր չի հակել, խի չի հակել, ինչ վատ շոր է։ Ու այն որ իր ամբողջ հակածից։ Մի խոսքով։ Քո վերջերս տված հարցազրույցից մեկի դաշտում։ Սավառնում ես ամպերի մեջ, Մագա ջան, սթափվի, իդեալական տղամարդը չի լքում իր 10-ամյա ընտանիքը։ Ահա, իդեալական տղամարդը։ Հա, եթե ինչ-որ հարաբերություններ փչացել է կամ ավարտվել է, ուրեմն այդպես է պետք, ընդհանրապես դա ոչ մեկի խնդիրը չի, ոչ մեկի քննարկելունը չի, որովհետև նույնիսկ ես հիմա չեմ դնում վերցնում, հա, այդ հարցը։
ու չգիտեմ ինչի այդ կարծրատիպը տենց ձևավորվել, որ Սուրենն է ինչ-որ մեկին լքել։ Ընդհանրում եմ։ Թող ամեն մեկը մտածի, օ, ինչ կորցրեց կամ ինչ կկորցնի ու ամեն մեկը ինչ որ իրան պետք է այդ պահի, հա։ Հիմա ինչ էլ որ եղել եղել է, դա ձեր խնդիրը չի։ Նույն հարցազրույցում դու նշել ես նաև, որ Սուրենի ընտանիքը քեզ պաշտում է։ Հիմա հետևորդներից մեկը գրել է. Այս երբանից են մեր սկեսուր մայրիկները սկսել տկլոր հարցներ սիրել։ Հենց այն օրվանից, երբ որ ես դարձա Սուրենի կինը։ Այ այդ օրվանից։ Չգիտեմ, կարող է եւելի կան։ Սկեսուրներ, որ իրենց հարցներին ամեն ձև սիրում են, բայց իմ սկեսուրը ինձ ամեն ձև սիրում է։ Ու հենց տկլոր։ Գնացեք մեռեք, այո։ Այդ ով չէր ուզի։ Ով չէր ուզի լիներ ու իսկականից էլի, հա, հիմա հիմնականում աղջիկեր կապրում են նենց, չէ՞, այդ կարծրատիպերից էլի իշքան ասի կարծրատիպ, բայց էտենց է, աղջիկները ապրում են նենց, որ մեծանան, մեկի հարսը դառնան, տանող հետ չուղարկի, իրանք այդ, որովհետև իրանք էտենց են սովորացրել, պետք է սենց լինես, սենց լինի քո նիստուկացը, սենց լինես ինչ-որ ֆեյք վիճակների մեջ, իրանք գնում են հարս 10 տարի դեռ շարունակում են իրանք այսպես լինել, բայց իրանք էտենց չեն եղել իրանց տունը։ Իրանց տատունել են, բրթել, իրանց մորնել են, հակաճառել, իրանց հորնել են, հակաճառել, բայց հարց գնալուց իրանք դարձել են ամենախելոք ու ամենասուրբ աղջիկները, որ իրանց կեսուները իրենց գող լինեն։ Խի, այդ ո՞ր մի աղջիկը չեր ուզի ապրեր իմ նման, հակնվեր ոնց ուզում էր, շփվեր ոնց ուզում էր, լիներ այնտեղ որտեղ ուզում էր, լիներ այն մարդու հետ, ում հետ ուզում էր, ու իրան իր շրջապատում բոլորը սիրեին, ով էլ չէր սիրում, ասում ենք, չեք սիրում, մի սիրեք։ Հայ ապաջան, այդ որ մեկը չեր ուզի, բոլոր։ Այ դես հիմա ոնց չասես, նախանձով լծված մեկն է գրել։ Անցնենք առաջ։ Ասում են, որ 40-ից հետո կզղճակ, հետևեք շպրոտին, նա ձեզ արժեքավոր խորհուրդներ կտա, ափսոս ես, գեղեցիկ, լավ աղջիկ ես։ Նախ ես շպրոտը բացարձակ համեմատելի չենք։ Ինչի մասին է խոսքը։ Հետո ի՞նչ է։ Ես հիմա շատ չեմ տարածվի ես սավո կոմենտի շուրջ, որովհետև նախ չգիտեմ շպրոտը երբևէ ինչ արել, որ զղջացել է, չեմ հետևում։ Ազատ կյանքի համար շպրոտը զղջում է, քանի որ հիմա ընտանիք չունի եւ միայնակ է։ Բայց ես ունեմ ընտանիք, միայնակ չեմ, եւ հետո ես շպրոտի պատկերացած ազատ կյանքը չգիտեմ որն է։ Կարող է ինքը իսկապես այնպեսի ազատ կյանքով ապրել, որի համար զղջում է, իսկ ես այնպեսի կյանքով հաստատ չեմ ապրել, որի համար կարելի է զղջալ։ Ներքնաշորով եթեր է եկել ու ասում է ինձ մի ասեք վուլգար, ասեք էսթետիկ։ Ահա, ես նախ չեմ ասա, ինձ մի ասեք վուլգար, ինձ ասեք էսթետիկ, ես ասել եմ, ես վուլգար չեմ, ես էսթետիկ եմ, հետո դուք եք որոշում, ում ինչ ասեք, ինչ չասեք, և հետո ներքնաշորով չեմ եկել եթեր, ես եկել եմ կարմիր կորսետով, բայց օրինակ ես ողջունում եմ ձեզ, որ եթե ձեր կինը օրինակ այդպիսի ներքնացկեստով ձեզ դիմավորում, ոք ես այդպիսի կորսետներով եմ, ոչ թե ներքնաշորերով, այդքանը։ Արզականցյան տիկուն իրեն ճիշտ չպահեց, նվաստացրեց աղջկան։ Ոյ, խոսքը վերաբերվում է տկլոր անդասիրակին։ Ահա, տեսեք, հիմա մարդ ով հումոր չի հասկանում։ Այո, ես իսկապես շատ նվաստացած եմ ինձ զգում։ Ի՞նչ կա էլի դեռ նվաստանալու, հետո չգիտեմ, այդ մեկնաբանություն գրողը գիտի թե չէ, որ ընդհանրապես արձականության Տիգրանը չի եղել այդ տկլոր անդասիրակ դիալոգի հեղինակը, հեղինակի ընկերներից մեկը։ Ահա, որից հետո Տիգրան Արզականցյանին ես տեսել եմ, Տիգրան Արզականցյանը ասել է, «Վայ, դու այն աղջիկն ես, չէ՞, այդ այդ ամենը, որ դարձել էր»։ Ասում եմ, «Հա, ես եմ», ու մենք նորից իրար հետ հումորային այդ արդեն իր հետ այդ նույն ֆորմատի վիդեո նկարեցինք, բայց ինչ խոսք այդտեղ նվաստացուցիչ ոչինչ չկար։ Իրոք չկար, բայց շատերը ասում են, որ սուտ է, ուղղակի եթերը փրկելու համար սողոսկեցին այդ կերպ։ Արզականցյանն է եղել։ Չէ, Մկրտիչ Քեբաբչյանն է եղել, իսկապես Մկրտիչ Քեբաբչյանը իմ ճանաչած ամենատաղանդավոր դերասաններից մեկն է, ով կարողանում է նմանակել շատ մարդկանց ու հետո էլի ոչ մեկին ապացուցելու ոչինչ չունեմ։ Ավելի լավ, եթե ես իսկապես արել եմ նրա համար, որ դուք մտածեք Տիգրան Արզականցյանն է եղել, ու եթե դուք այդպես եք մտածում, ավելի լավ, ճիշտ անցել է այդ փուլը արդեն, որ ես համոզեմ ձեզ, որ դա Տիգրան Արզականցյանն է կամ Տիգրան Արզականցյանն չի։ Մտածեք ոնց ուզում եք։ Մակա ջան, հավատա քեզ, ող նախանձում են։ Դու ոչ մեկին մի հավատա։ Դե։ Դե չեմ ասի սաղ, ոնց որ դուք եք գրել, հա, բոլորը չի որ նախանձում են, բայց մեծ մասամբ, մեծ այդ մեկնաբանություններ, վատ մեկնաբանություններ գրողի մեծ մասը իհարկե նախանձում է, մենք մի քիչ առաջ խոսեցինք հենց դրա մասին, նորից որ չծավալվեմ այդքան, այո, դա փաստ է։ Փաստ։ Անմիջական պարզ աղջիկ է, հենց այս միամտությունն ու պարզությունն է խանգարում նրան։ Համամիտ ես կոմենտի հետ։ Դե որտեղ է ինքը գրել դա։
հարցազրույցներից մեկի մեկնաբանության դաշտում, YouTube-ում։ Անմիջական է, անմիջական եմ, պարզեմ, բայց միամիտ Եթե նույնիսկ միամիտ եմ, ինձ իմ միամտությունը չի խանգարում, բայց չեմ կարծում, որ ես միամիտ եմ, էլի։ Հա, կարող է լինի դեպքեր, որ ինչ որ հարցի մեջ միամտություն անեմ, բան։ Բայց ուրեմն շատ ես միամիտ եմ։ Շատ հակասական կոմենտներ, չէ՞։ Ոնց է պարզ ու բարի միամիտ աղջիկը խախտել հայ կանանց կերպարի օրենքները, բայց չի հասկանում, շատ հակասական են, բայց հա, հա, ես պարզ եմ։ Անմիջական եմ, բայց չեմ կարծում միամիտ եմ։ Բայց կուզեի միամիտ լինեի, գոնե կասեի լավ միամիտ եմ եղել, արել եմ ինչ-որ բաներ, որ միտեղ սխալվեմ։ Տես, մի աղջիկ գրել է, քո գեղեցկությունն ունենայի, ես էլ տկլոր ման կգայի։ Համարցակվել է մարդը, ճիշտ է, տկլոր, էդի տկլոր չի ժողովուրդ ջան, ես երբ եմ, ես տկլոր, ինձ դուք տկլոր տեսել եք, անկեղծ։ Մեկ-մեկ, որ ասում են ինչ-որ չափ ասում ես, այ մարդը չափը ով է սահմանել։ Չկա չափ։ Վայ, դուրս եկեք ձեր այդ ռամկաներից։ Հետո, օքեյ, ես վստահ եմ, որ եթե դա լավով է, այդ աղջիկը լավ իմաստով է գրել, չակերտներով է գրել տկլոր, փոխաբերական իմաստով է գրել տկլորը, որովհետև ինքն էլ է հասկացել էլի, որ ես ազգը սուր է հասել, որ կարճ շորիկը կամ փորը բացը դա արդեն տկլոր է, կամ օքեյ, լավ, տկլոր։ Հա, հիմա մարդ եմ ուզում տկլոր ման գամ, ձեր որ ոչ մեկի վրայով տկլոր ման չեմ գալիս, ձեր ոչ մեկի տունը չեմ գալիս տկլոր նստում։ Ինչ եք ուզում ինձանից, ձեզ դուր չի, ես տկլոր, եթե նույնիսկ տկլոր եմ, իմ հարթակում եմ, իմ անձնական, սոցիալական հարթակում, եթե ձեզ դուր չի գալիս, կարող եք ուղակի թերթել անցնել, ոնց որ այն դեպքում, երբ որ ես կգամ տկլոր ձեր տուն, ինձ ոնց կհանեք ձեր տնից, չէ, այդպես անցեք, ձեր էջից հանեք, ձեզ ո՞վ է խնդրում, նայեք, հետևեք, վերջում կոմենտ գրեք, ու ձեզ ասեմ մի բան, երբ որ մեկնաբանություն եք գրում, Instagram-ը ռոբոտ է, հասկանում է, որ այդ մարդուն, որ դուք մեկնաբանություն գրեցիք, մի քանի անգամ նայեցիք ձեր սաղընկերներին ուղարկեցիք, ձեզ այդ մարդն է հետաքրքիր, ու ինչքան դուք շատ ինձ մեկնաբանություն գրեք ու ուղարկեք ձեր ընկերներին, այնքան շատ եք ինձ տեսնելու ձեր էջերում, արդեն հետևությունները դուք արեք։ Հետևորդներից մեկը ասում է, որ առանց մեյքափ ավելի սիրուն եք։ Շատ են ասում։ Չէ, ճիշտ են ասում, բայց ես ուղղակի տարիքային մի քիչ իմ համար առանց մեյքափ ավելի փոքր եմ երևում։ Սկսում եմ կամաց-կամաց տենց դառնալ էլի։ Չէ, առանց մեյքափ ավելի ինձ ուրիշ վիճակով եմ զգում։ Տենց է, ես իմ վրա զգացել եմ, որ մարդը հագուստով, մի հատ մազա փոխում, մի հատ մեյքափ անում, ամեն ինչ իր կյանքում միանգամից փոխվում է։ Իսկ առանց մեյքափ ես ավելի տան իսկական ասեն շատ սրտաբաց եմ, երևի հիմա դու եմ մեյքափով դինում, որ մի քիչ ասեն սերվիս մեջ լինեմ, էլի չկորցնեմ կերպարս։ Հասկացա։ Նախանձելու աղջիկ։ Ամեն ինչ ասված է, ես երևի չասեմ ոչինչ։ Հիմա այս կոմենտը շատ-շատ կա։ Ինչի ես կտրել մազերդ։ Խոսքը վերաբերվում է, որ դու ես արդեն կտրում քո մազերը, ոչ թե գովազդի համար։ Հա, այդ տեսանյութը, որտեղ որ ես կտրում եմ իմ մազերը, դա մի քանի տարի առաջվա տեսանյութ է, ու հենց այն գովազդային արշավից հետո, երբ որ ես կտրեցի մազերս, դրանից հետո ուղղակի մի որոշ ժամանակ ես կարճ պահեցի իմ սանրվածքը, պարզապես տրենդ էր, այդ թարմացրեցի իմ էջում, բայց հետո արդեն ինձ թվում է պարզ է դարձել հետագայում նկարներից, ֆոտոներից, վիդեոներից ու ստորիներից, որ ես իրականում չեմ կտրել ու դա շուտ այո արխիվից վիդեո է։ Այ որ ձեր պարանոցի աչքի ուլունքը հանեք եւ փոխարենը խաչ կրեք կամ թեկուզ ոչինչ, ամեն ինչ լավ կլինի։ Հա։ Այդ հարցին եմ ես իմ Instagram-ում պատասխանել։ Ես նցանա հավատությունների հետևից չեմ անգնում, ես խաչել եմ կրում ու աչքի ուլունքն էլ շատ սիրում եմ։ Իմ համար այդ գույներն է, համադրությունն է, թե վիճակն է, առասրակ աչք սիմվոլը, ես աչք սիմվոլ եմ, մահանում եմ։ Շատ եմ սիրում ու ինձ դուր եկել նաև նվերա ու տենց օգտագործում եմ, տենց առանձնապես ոչ մի սնահավատություն, ոչ կոխել եմ ինձ աչքով չտակ բան, չէ, տենց չի, ուղղակի սիրում եմ ու խաչել եմ կրում, աչքի ուլունքել ու իրենց չեմ առանձնացնում։ Աղջիկ ջան, մեղք ես, աշխատի փոխվես։ Այո, ստեղ ուղղակի չեմ կարա, հետո ուրիշ շոր չեմ վերել, չէ, չենք վերել, չէ, ուրիշ շոր, հա, բայց կփոխվենք, կփոխվեմ, անպայման գնամ տուն, կփոխվեմ ձեր հանդեպ ու շորերս։ Վադացնում է այս զվյոզդը տարածը։ Վադացի բա։ Հիմա չեմ դնելու էլի, ինչ որ մեկին ապացուցեմ հակառակը։ Հա, վադացնում է, վադացի։ Ինձ էլ վադացնում է քո վադացնելը։ Վադացնելը, վադաց, ինչ այլ է, ասենք։ Այդտենց մարդիկ կան, չէ՞, այդտենց բան, այդտենց տարերով են գրում։ Իշկա, իշկա։ Բայց գիտեն, որ իշկա չի գրում, ինչ կա գրում։ Վադեմ, բայլուս։ Ինձ էլ դրանք է վադացնում։
վադացնում։ Հետո այստեղ շատ համով գազով ջուր են տալիս։ Նա ստզվես։ Ինչ ասես։ Օբյեկտ էլի։ Լավ օբյեկտ։ Լավ, լավ տեղ ասեմ, գազով ջուր են, լավ գազով ջուր են տալիս։ Խմում ես, միանգամից դզվում ես, եսե որ եկա վադեի։ Ահա։ Դες ասում են, որ ասենք նստած բոյով է սերևում, կանգնած կոլոտ։ Հհհ։ Շարելի։ Ահա, այ քեզ բան։ Ինչ էինք ուզում, ինչ եղավ։ Ահա, ինչ ասես։ Նստած բոյով եմ երամ, ես, վայ, էլ չեմ կանգնի։ Թող Աստված տա քեզ իմաստություն։ Թող տա։ Թող տա։ Ես մեծ սիրով կվերցնեմ։ Բայց կարող է արդեն տվել է։ Նայ։ Հիմա սրան էլ լուրջ եմ պատասխանում, էլի։ Ինձ թվում է կին է գրել։ Մի հատ կին, կամ ով ուզում է լինի, չէ, տղամարդ։ Տղամարդ, ահա, այդ տղամարդը այդ կոմենտով իդեալականացրել է իրանց բոլորին, սաղ ցեղին, ինձ անիմաստ ինչ որ մեկը։ Հասկանում ես, այսինքն եթե դու Աստծուց խնդրում ես իմաստություն, ինչի՞ քո երեխու համար չես խնդրում։ Իմ մաման ու պապան, իմ ընտանիքի անդամները, իմ ընկերությունը, իմ շրջապատը ինձ համար արդեն Աստծո ինչ պետք է խնդրել են ու ես ստացել եմ։ Այն ինչ որ ինձ պետք է, ես ճիշտ ճանապարհներով խնդրել ու ստացել եմ։ Դու իմաստությունը, հարստությունը, առողջությունը, մարդկությունը եւ այդպես բաները խնդրի Աստծո քո ընտանիքի անդամների համար եւ քեզ հարազատ մարդկանց համար, հա, խնդրում եմ։ Դու իմ հետ ինչ կապ ունես։ Դու ով ես, որ իմ համար Աստծո ինչ որ բան խնդրես։ Հիմա տես ինչ են ասում։ Դա կապ չունի, որ ցույց եք տալիս իբրև շատ երջանիկ եք ու ամբողջ օրը գուլյատների մեջ եք, fake եք։ Համար ինչ ասես էս մարդուն, էլի հա, դե հիմա էլ եմ ասում, ես ոչ մեկին ապացուցելու ոչինչ չունեմ։ Այս նման հարցերի ու ոնց որ այդ թեմատիկայով շատ-շատ եմ այսօր արդեն խոսել, դրա համար ավելի լավ է այս անտեսենք անցնի գնա, էլի։ Անտեսեցինք։ Այսքաններ, ես հույս ունեմ, որ քեզ չենք նեղացրել մեր հաղորդման շրջանակներում, քանի որ մեր կոմենտները մենք չենք գրել, հետևորդների կողմից աղել։ Ամեն դեպքում հույս ունեմ, քեզ դրական էներգիա մի փոքր փոխանցեց։ Դե ավելի է մենակ հումորը։ Ջղայնության համար։ Չեմ ջղայնացել իրական, հումոր։ Հանդե ջղայնանալ էլ չի, այդ ուղղակի աբսուրդ է, որը ես ամեն օր ապրում եմ։ Ուրախ խանցավ ամեն դեպքում, ես կարող այս կոմենտ գրողներին նույնիսկ կյանքում չնկատել իրանց գրած կոմենտը, բայց լավ դուք նկատել եք։ Ինձ թվում է բոլորն էլ իմ պատասխաններից գոհ են։ Ու մի օր անպայման ես ինչ որ մի հաղորդման շրջանակներում անկեղծ կլինեմ, այո։ Ես միշտ ամեն անգամ իմ հարցը զրույցներից հետո գնում եմ տուն ու հասկանում, որ ես այդ օրը անկեղծ չէի։ Ոչ թե ինքնապաշտպանվում եմ կամ ինչ-որ, այլ ուղղակի ինձ թվում է դեռ չեմ համարում շատերին արժանի իրանց հետ շատ անկեղծ լինելու, էլի, բայց բոլորեն մարդիկ ու կոմենտները այսօր ինձ դուր չեկան ու երբևիցե դուր չեն եկել, ձեր դռները մի քանի տակ փակեք։ Բարի գիշեր։ Շնորհակալություն։ Ես էլ ուզում եմ հիշեցնել, որ մեր գլխավոր գործընկերն է Grohe մասնագիտացված խանութը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։